Ցանկացած իշխանության ուղիղ եւ առաջնային պարտականությունը ապահովել երկրի տարածքային ամբողջականությունը եւ ժողովրդի անվտանգությունը։ Փաստացի դուք ձախողել եք ձեր առաքելությունը կատարելով, ու դա ոչ միայն իմ գնահատականն է, դա նաեւ ձեր գնահատականը։ Ասուլիսներից մեկի ժամանակ ասել եք, որ հաջողություն եք ունեցել բազմաթիվ ոլորտներում, կոնկրետ անվտանգության մեջ ձախողել եք, այո, ձախողել եք։ Եվ այսօրվա ձեր ելույթը ոչ թե մեկ տարվա ձեր գործունեության կատարողականի ներկայացում էր, այլ տպավորություն էր, որ նախընտրական քարոզարշավի բառապաշարով եք խոսում։ Օրինակ հույս ունեք, որ խաղաղություն կարող է լինել։ Օրինակ հույս ունեք, որ ապաշրջափակում կարող է լինել։ Մինչդեռ օրինակ կոնկրետ մարդ կամ Մհեր Գրիգորյանը ներգրաված հանձնաժողովի աշխատանքներում, բայց թե վերջ այդ հանձնաժողովը ուր հասավ, այդ ապաշրջափակման գործընթացը որտեղ է ասել, որևէ մեկը դրանից տեղյակ չի, ավելին ճիշտ հակառակը, այն նույն ժամանակ, երբ դուք բանակցում եք ապաշրջափակման մասին, մեր երկրում տարածքներ են շրջափակում, ճանապարհներ են փակվում, առանձին ճանապարհներ գտնվում են արդեն ադրբեջանական վերահսկողության ներքո, ոչ միայն միջհամայնքային, այլ նաև միջպետական։ Եվ երբ խոսում եք խաղաղության մասին, էլ ձեր հիմնական թեզը խաղաղությունն է։ Այդ խաղաղությունը որտեղ է, տեղ գյուղում է, օրինակ մի քանի օր առաջ տեղ գյուղ հասավ ձեր, անձնապես ձեր խաղաղությունը։ Կամ Կապանցի այն ընտանիքում խաղաղություն եկավ, որտեղ ադրբեջանցին ենթադրաբար սպանել ընտանիքի անդամներից մեկին։ Հետևաբար, այստեղ երբ խոսում եք, ոչ թե դուք պետք է խոսեք այն մասին, որ դուք հույս ունեք, որ նման բան պետք է լինի, այլ դուք պետք է խոսեք նրա մասին, որ ձեր տրված խոստումների համատեքստում մեկ տարվա ընթացքում ինչ եք արել, որ մոտեցնեք, բայց դուք դա չեք կարող ասել, որովհետև չեք մոտեցրել։ Ձեր տված խոստումներն այն մասին են, օրինակ Արցախի հիմնախնդրի հետ կապված, ասում եք ինքնորոշման իրավունք պետք է իրացնեք։ Հիմա եկել ասում եք ինչ ինքնորոշման իրավունք, ինչի մասին է խոսքը։ Խաղաղություն, ասում եք, հա հույս ունեք խաղաղություն, խաղաղությունը այդպես էլ տեղ չհասավ։ Մի ամբողջ ելույթ ունեցաք, ինչի մասին ասես խոսեցինք, նույնիսկ անկանխի գործարքների մասին խոսեցիք, բայց մի նախադասությամբ ասում եք, չեմ ուզում խոսել Լաչինի միջանցքի շրջափակման եւ Բալինի մասին, որովհետեւ շատ եմ խոսել, մնացածի մասին էլ եք շատ խոսել, բայց մեր ժողովրդի համար կենսական նշանակության նման հարց մի տարվա կատարողականի քննարկման ժամանակ որևէ կերպ հիշատակել հնարավոր էր, թե չէ։ Իհարկե հնարավոր էր, եւ դա դուք չեք անում, եւ ասում եք, որ այս պահին հայ-ադրբեջանական հարաբերություն, ես հիմա կարճ ձևակերպեմ հարցադրումներն արդեն, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համատեքստում հիմք է Ալմաթայի հռչակագիրը։ Ես ուզում եմ դուք հստակեցնեք, արդյոք քննարկումների ժամանակ դուք հայկական կողմի վերապահումները նշում եք, թե ոչ, եւ երբ ասում եք Բաքու Ստեփանակերտ պետք է երկխոսություն լինի, դուք փաստորեն ինչ եք ասում, որ կա Ադրբեջան, որ ուզում է փաստացի ցեղասպանություն իրականացնել, եւ մյուս կողմից էլ ասում եք, դե գնացեք իրար հետ անվտանգության մեխանիզմ մշակեք, այդ ինչ անվտանգության մեխանիզմ պետք է լինի, մշակվել, հնարավոր մշակել երկու կողմերի միջև, երբ մի կողմը ուզում է ուղղակի ցեղասպանություն իրականացնել, եւ խոսում եք ընդհանրապես ինչ որ միջազգային մեխանիզմների մասին, դուք ինքներդ պատկերացնում եք, թե դա ինչ մեխանիզմ պետք է լինի։ Շնորհակալ եմ հարցի համար։ Սկսեմ վերջից, դուք ձեր ասած մի շարք ձևակերպումներ ճշգրիտ կրկնում են իմ այն գնահատականները, որ ես այս ընթացքում ունեցած տասնյակ հրապարական և պաշտոնական ելույթների ընթացքում տվել եմ, բայց այստեղ ես եկել եմ խորհրդարան ոչ թե ակնհայտը կրկնելու, այլ եկել եմ խորհրդարան, որպեսզի մենք միասին պրոբլեմների ևս մի շերտ բացենք և ավելի խորը հասկանանք այդ պրոբլեմները։ Դուք ասում եք Ալմատի հռչակագրի, Ալմաթայի հռչակագրի հայկական վերապահումը ներկայացնում եք, իսկ ես չեմ ուզում, չեմ բացառում, որ կարդացել եմ, կարդացել եք, իսկ դուք կարդացել եք այդ վերապահումները, այդ վերապահումները ինչի մասին են, այսինքն ինչ են ասում այդ վերապահումները, կամ այդ վերապահումները երբ ա ներկայացվել, այդ վերապահումները ստորագրման պահին չի ներկայացվել, այդ վերապահումները խորհրդարանը վավերացնելիս ինչ որ մի հատ տեքստ ա գրել, որը տեքստ ա, որը եկեք կարդանք, փորձենք հասկանալ, թե մենք օրինակ աշխատանքային ռեժիմով մի քանի անգամ կարդացել ենք, քննարկել ենք, նայել ենք եւ այլն, եւ այդպես շարունակ։ Տեսեք, երբ որ ես 29,800 քառակուսի կիլոմետրի մասին ասում եմ, այդտեղ շատ լուրջ պրոբլեմներ կան, որովհետև մենք պետք է նաև այս դահլիճում էլ միջալուց այդ թեմա ավել ենք վիճել, կռվել, նույնիսկ վիրավորել, մենք պետք է վերջը կողմնորոշվենք Հայաստանի Հանրապետություն ասելով ինչ նկատի ունենք և ինչ ենք նկատի ունեցել։
Հենց problema e na, vor ես հիշում եք էլ ես դահլիճում, որ ես վարչատարածքային բաժանման մասին, օրենքի մասին եմ խոսել, դուք էլ ասել եք սանասարը, ես էլ ասել եմ եկեք կողմնորոշվենք եւ այլն եւ այլն եւ այլն, դրանք իրականում շատ լուրջ հարցեր են, որոնք հետո հետևանքներ են բերում, որովհետեւ ազդեցությունները բերում են հակազդեցություններ, որովհետեւ մենք երբ որ տեսեք, մենք պետք է հստակ արձանագրենք մեր սահմանը, որնա, որպեսզի ճիշտ գնահատենք. Որովհետև հողեր կան, որ տարիներով եղել են ինչ-որ մեկի տիրապետության ներքո։ Հիմա մենք դա Հայաստան համարում ենք, թե չենք համարում։ Ստեղ իրավական բազաները կոնկրետացնելը շատ կարևոր է։ Որովհետև ես հիմա չեմ ուզում ավելի ուղիղ այդ բաները ասեմ, բայց մենք այս պրոբլեմները պետք է հասկանանք։ Այո, տեղ գյուղի պրոբլեմա եւ ես դրան խորհրդանական հարթակում եմ նախորդ շաբաթում եմ անդրադարձել եմ, դուք ցավոք ներկա չեք եղել։ Այսինքն հիմա նույն ճշգրիտ նույն բաները ասեմ, որ այսպես ասած ավելացված արժեքամ էլ դուք հարց տայիք։ Միչեւ մի տեղի մասին ոչ մի հարց չի տվե, տայիք պատասխանեին։ Միչեւ մի հարցը լրի ուրիշ բան, ես ասեցի եւ համոզված եմ, որ հարց ու պատասխանի փուլում դրան ավելի մանրամասն նադրադառնալու առիթ կունենամ, դուք չտվիք այդ առիթը։ Արձագանք։ Նախ հիշեցնեմ Բաքու Ստեփանակերտ երկխոսության մասով որևէ անդրադաշտ չկատարեցիք, դա էլ հստակեցրեք, թե դա ինչ մեխանիզմը հնարավոր ծնբերի, երբ մի կողմում ցեղասպանություն իրականացնող կողմնա, մյուս կողմում էլ Արցախի ժողովուրդն է եւ միջազգային երաշխիք ասելով կամ միջազգային մեխանիզմ ասելով ինչ նկատի ունեք, ձեր այդ վիզուալիզացիան, որ անում եք, ում եք պատկերացնում այդ սեղանի շուրջ նստած, եւ փաստորեն վերահաստատում եք, որ միջազգային գործընկերների հետ բանակցելիս դուք հայկական կողմի վերապահումները առաջ չեք տանում, դա արցանագրենք։ Հիմա նրա մասին, որ 29800-ն է ձեր կարմիր գիծը։ Այդ կարմիր գիծը չկա։ 29800-ը այնքան էլ կարմիր գիծ չէ ձեր համար, իսկ եթե ձեզ համար իրոք կարմիր գիծ էր, դուք տեղ գյուղում տեղի ունեցածը պետք է անթույլատրելի համարենք եւ գրեիք քաղաքական պատասխանատվություն, որտեղ ի՞նչ էր տեղ ունեցել տեղ գյուղում։ Երկար ժամանակ ակնհայտ էր, որ երթուղու փոփոխության արդյունքում այդ հատվածները պետք է որոշակի դիրքային կահավորման ենթարկվեին։ Հայկական կողմը ոչինչ չի արել դրա համար, եւ այն բանից հետո, երբ Ադրբեջանը առաջ է եկել, մեկ էլ հոպ, բա գրավեցին, նոր դիրքեր զբաղեցրեցին։ Դրանից հետո արդեն էսկալացիան շարունակվում, այսինքն հերթական անգամ տեղ գյուղում, դրանից առաջ ներքին հանդում, դրանից առաջ 21 թվականի Սև լճի շրջակայքում, նույն սցենարն է, երբ հայկական կողմի իշխանությունների համցավոր անգործության հետևանքով ադրբեջանցիները առաջ են գալիս, տեղակայվում են, քիչերիք թույլ չեն տալիս հայկական կողմը սեփական հողի վրա ամրաշինական ինժեներական աշխատանքներ կատարի, հետո իրենց զբաղեցրած դիրքերից արդեն նոր հարված են իրականացնում Հայաստանի Հանրապետության մնացած տարածքների նկատմամբ։ Բայց ձեր կարմիր գիծը ո՞նց է դրսևորվում, ի՞նչ է կանոն, որ այդ կարմիր գիծը պահպանվի, նույնիսկ այն դեպքում, երբ դուք հայտարարում եք մի կարմիր գիծ ունեք, դա էլ 29800-ն է, դա էլ չեք կարողանում անել։ Տիկին Գրիգորյան, ձեր տեղեկատվությունը առնվազն ամբողջական չէ, հենց նույն տեղ գյուղում հաստատված իրադրության վերաբերյալ, ձեր պատմածը նույնպես ամբողջական չէ, որովհետև այն, ինչ որ դուք նկարագրեցիք, իրադարձությունները այդպես չէ, որ տեղի են ունեցել։ Հայկական կողմը այնպես չի, որ այնտեղ չի եղել, հայկական կողմը այնպես չի, որ ադրբեջանցիները ինչ-որ բան են արել, դրանից հետո է արել, հայկական կողմը այնպես չի, որ ամրաշինական աշխատանքներ սեփական տարածքում չի իրականացնում, հայկական կողմը այնպես չի, որ սահմանի հատվածներ հսկողության տակ չի արել, և բայց նաև այնպես չի, որ այնտեղ պրոբլեմներ չկան, այնտեղ կան պրոբլեմներ, և այդ պրոբլեմները կապված են և որոշակի գործունեության հետ, այդ պրոբլեմները կապված են և որոշակի անգործության հետ, և իհարկե այդ երևույթները շատ անհանգստացնող են և պրոբլեմատիկ են, բայց էլի եմ ասում, տեսեք իմ առաջարկը ժանրի փոփոխության, ինչը, եթե գնահատում եք, եկեք ճշգրիտ գնահատականներ տան, որ հարցի էության մեջ մնանք, ասում եք, բանին Բաքու Ստեփանակերտին չանդրադարձակ, դե 5-6 անգամ անդրադարձել եմ, 7 հարցի հնարավոր չի 2 րոպեում անդրադառնալ, միջազգային մեխանիզմը ամենա տարբեր տարբերակներ կա, մենք այսօր ենք քննարկել, երեկ ենք քննարկել,
Պարոն Գաբրելյանը երբ որ հարցնում է թե իսկ ինչի մեջ է հակասությունը, դրա մեջ է հակասությունը, որ Ադրբեջանն ասում է չէ, միջազգային մեխանիզմ չպետք լինի, որովհետև դա իմ ներքին գործն է. Եթե պետք է հարցնեք, այդտեղ եք հարցրել, որ Ադրբեջանն ասում է իմ ներքին գործն է, ես դրա համար հղում արի, որ 2017 թվին էլ է Հայաստանը ներկայացնող գլխավոր բանակցող ասել, որ պրոբլեմն է նա, որ Ադրբեջանը ասում է, որ դա իմ ներքին գործն է։ Ես էլի եմ ասում, հասկանում եք, այսօր ձեր հնչա, ես պարոն Մանուկյանին հարցին էլ տենց արձագանքեցի, Տիկին Խամոյանի հարցին էլ այդպես արձագանքեցի, որ շատ շատ ճիշտ հարցեր եք բարձրացնում, բայց ես դեսվում այդ հարցի հասցեատերը մենակ ես եմ, այդպես չի, մասնավորապես պարոն Մանուկյան, ձեր հարցի հասցեատերը ես ավելի շատ եմ, իհարկե միայն ես, բայց էլի եմ ասում, բազիսը, որ ներկայացնում եք, այս սենց եղավ, սենց եղավ, սենց եղավ, սենց եղավ, ամեն ինչ չի, որ այդպես է, ինչպես դուք եք ներկայացնում։ Եվ ամենակարևոր բանը, այս իրավիճակում և այս իրավիճակներում մենք իրավունք չունենք պարզապես ինքնատիրապետումը կորցնել, սառնությունը կորցնել։ Եվ դա չի վերաբերվում միայն կառավարության, դա ընդդիմությանն էլ է վերաբերվում։ Հիմա կարող է դուք մի հարց եք տալիս, տենց, ես գայթակղով եմ այդ հարցին ի պատասխան, որով է մի բան ասեմ, որը կդառնա հետո մեծ պրոբլեմ, ոչ թե մեծ պրոբլեմ այն առումով, որ այն խնդիրը, որ հիմա պիտի լուծվեր, դրա պատճառով չլուծվի։ Ես շարունակում եմ պնդել, որ մեր են դիրքորոշումները, որ առաջնային մենք հայտարարել ենք, բոլոր այդ դիրքորոշումները ուժի մեջ են, եւ Հայաստանը հետեւականորեն հետապնդում է այդ դրսևոր։ Դուք ասում եք հայկական կողմի վերապահումը, էլի եմ ասում, մենք շատ ուզում ենք, կարդում ենք, փորձում ենք նաև հանգիրանել, բայց ամեն ինչ չէ, էլի որ տենց է, ոնց որ ասվում է, վերնագիրը, հայկական կողմի վերապահումը, առիթը լինի մի օր ավելի լայն լսարանում կարդանք, հայկական կողմի վերապահումը, հրապարակեք ձեր Facebook-յան կամ որևէ այլ էջում հայկական կողմի վերապահումը, որ մարդիկ կարդան տենան, էդ ինչա գրած, էդ ինչ ահասարսուր և աշխարացունց վերապահումը, որ դավադիր իշխանությունը Հայաստանի Հանրապետության, դենց այդ վերապահումը չի առել բանի թուր կեցակիի նման ու աչուտարս բան չի անում, չի փրթում, հրապարակեք վերապահում, կամ Արգլիսում դրած է, հարգելի սիրելի հայրենակիցներ, բացեք բանը, Ալմաթայի հռչակագիրը անկախ պետությունների համագործակցություն ստեղծելու մասին, մեր վերապահումը Արգլիսում տակը դրած է, կարդացեք և դատեք, ինչ ասեմ։ Ծովինար Վարդանյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել